ամենապոպուլյար պիստակներն ենք մենք փորձում։ Չեմ պակասում։ Հուսով եմ, որ այս շան միշտ չէր։ Ոնց հումով եմ։ Աննային պրանկ ենք անելու։ Դելու է ու բոցավառվի։ Ողջույն բոլորին, իմ սիրելի հետևորդներ, այսօր իրար հետ փորձում ենք կորեական շատ համով, հետաքրքիր, տարօրինակ քաղցրներ, աղիներ։ Let's go! Իմ սիրելի դորամասերներ, K-pop լսողներ, համեցեք, սա անմիջապես Կորեայից է։ Ընթացեք մեր բարեկամի երեխեն, ինքն ա բերել էս կորեական զրտու ֆիլիշկու ֆիլիշկեքը։ Արև, բայց ընթացքում չկանգնես, հա։ Չեմ կանգնի։ Հա, որտեղ որ կանգնես, կերևա, որ դու շատ բոև ես, ես էլ շատ կոլոտ եմ։ Չեմ կանգնի։ Իրենք գիտեն իմ բոյը, բայց ամեն դեպքում էլ ես չեմ ուզում տեն շատ կոլոտ երևամ։ Չես կանգնի։ Հա, վсё, նկարում ենք, գնացինք։ Իմ սիրելի հետևորդներ, այսօր մենք, իա, ասեցի չկանգնես։ Համբերում երբ եմ փորձելու, առաջինը ուզում եմ ուտենք այս կարմիր լոբիով պաստան։ Կարմիր լոբիով պաստա։ Ուրեմն պեչենի է, մեջը կարմիր լոբիով պաստա է։ Իսկ մա շատերը տեսած կլինեք դորամաների մեջ, ինքը քաղցր բան է։ Չեմ պատկերացնում, որ այդ համով կլինի իրական։ Ես ու ինչ-որ բան բացել է։ Պշիրվել է, պշիրվել է։ Չպատեմ ես բացում։ Ուй, вообще չթափե։ Բան չեմ զգում։ Լոբի համ չի գալիս հաստատ։ Քաղցր էլ չի դեպ։ Вообще պեչենի է, բայց շատ վաֆլի է։ Ինձ հարվում է բերանիդ մեջ։ Ինչ որ սենց անհամոտ բան է։ Անհասկանալի ինչ-որ պաստա է, հələ փորձեք, դուք էլ ասեք։ Ասա բարի եմ, ձեզ էլ եմ տալու, փորձեք։ Աննա, ուշադիր նայ, պահում ես սենց, այստեղից բացում ես այս սենց, չի փշրվում, չի թափվում, Փաստորեն ձև կար սրան բացել։ Այ քոնը փշրված չէր, իմը հատուկ փշրել էիք։ Միջին էր, այս մեկը միջին էր, ես տենց չհավանեցի, կգնահատեմ 12 իմ համար, որովհետև քաղցր չէր, համ չուներ։ Ինչ կասեք։ Խոնավ համ ա գալի։ Խոնավ։ Իմն էլ վաֆլին լրիվ կպել էր ատամներից։ Ես 10-ից 7 եմ գնահատում։ Ես է 10-ից 6։ Հիմա փորձում ենք էս մեկը, ինչ որ խորոված արած միս է, խորոված է, քյաբաբ է մեջ։ Խորոված միս։ Տուփը ասեմ, շատ սիրուն է, բոլորի տուփերը շատ սիրուն են։ Օ, էս ուպակովկա է արած լրիվ։ Լավ փաթեթավորված է սա, տափակ միսիկներն է։ Բայց հոտ ավելա։ Ոչ մեկից ավելա ոչ չիմ նենց տպավորություն, որ շունիկի համար է այսախ պատրաստված։ Շա ուտենք։ Ու Կծու է։ Չէ, այս շատ Շատ վատն է։ Շատ տարօրինակ համ ունի, շատ քաղցր է ու միս է, բայց սենց ոնց որ մի հատ կերեք դուք գնահատեք։ Ծխեց Իզուր չէր, որ վակուում էր արած, որ երևի չուտեինք, տենց էին փակել։ Հուսով եմ, որ այս շան միշտ չէր։ Կորեայում հիմա ամենապոպուլյար պիստակներն ենք մենք փորձում։ Մեղրով պիստակները։ Հայտնի ֆստուշկա։ Ապրես։ Ես գիտեի, որ սենց է լինելու։ Այսպիսի տեսք ունի, երեխեք։ Սովորական ֆստուշկա է։ Մի քիչ քաղցր։ Ետիններն է հավաքեք, դուք կերեք, երեխեք։ Չի մնալու, ափսոս է։ Ես չհասկացա ինչի է այս իրոք պոպուլյար, կարճ ասած, մեր մեջ։ Այն կարգի պոպուլյարներ, որ ինչ որ մի հատ սենց մեծ մոլի չափի խանութ էր, որ բոլոր դարակներում այս ֆստուշկաների տուփիկներն էր, մեծ, միջին, փոքր, սենց մեծ պաչկաներով դաժե կար։ Չգիտեմ։ Սովորական երեխեք ֆստուշկա էր, ոչ մի առանձնահատուկ բան, բայց համով էր, նես չի որ համով չէր, այդ հաստատ։ Ուտում ենք պամիդորի համով ձողիկ, պամիդորի համով ձողիկ, մրգով ձողիկ էլի երեխեք։ Պամիդորը միրգ է այնտեղ, մեր մոտ բանջարեղեն է, իրանց մոտ միրգ է։ Իմ համար ոնց որ ավելի շատ էս չիպս լինի, քան ձողիկ լինի։ Շատ կուտեմ։ Շատ բարակա, շատ խրխրթան է ու պամիդորի համը գալիս է, ոնց որ լրիվ չիպս լինի ավելի շատ։ Համով էր, ընտիր, իմ համար 10-ից 9։ Այ պատկերացրեցի դասի ժամանակ որ սենց թաքուն ուտել։ Ամենաշատը էս եմ ուզում փորձել, հրացրած միս է։ Մսային բաներ սիրում եմ։ Շատ ուժեղ է հոտը։ Այսպիսի տեսք ունի։ Էս իրա սոուսը իրա հետ է։ Չէ, էս անձեռոցիկ է, ցած։ Էդի խոնավության համար է, որ խոնավ։ Հա, օքեյ, այս խոնավության համար էր։ Բաստուրմա ոնց որ լինի, էլի տեսքից կտրտած։ Ջորջիա։ Համով է։ Այսինքն ոնց որ մեկը հաց է կերել, այն կողքինները մնացել է, ափսոսացել է գցի, զցել է պաչկայի մեջ, ուղարկել են Հայաստան։ Այն որ տորթը կտրում են ծերերը թողել Հա, են, էսի բաստուրմային միսը մեջտեղն ու կերել է, կողքերը բաստուրմի կողքերը թողել է, ու բայց ես սիրում եմ սենց բաներ, դրա համար իմ համար համով է։ Քաղցր է։ Ես կարող եմ լիքը ուտեմ սրանից ու սիրտս չի խառնի։ Դա մեղրով, կարագով, Չորացրած կալմարը։ Մեղրով կալմար։ Էլի ինչ որ մեկ ինչ որ բան կերել է, տակը մնացել է։ Իմ համար համով չէր։ Չգիտեմ, չէ։ Քաղցր вообще ավելորդ է, գոնե աղի լիներ։ Հոտն է ավելի վատը համը, բայց վատը չի։ Տարօրինակ համ է ինքը, իրոք։ Ինձ շատ է դուր գալիս սենց համերը։ Մյուսը։ Բերել ես։ Բերել եմ։ Մեջն ա։ Մեջն ա հեսա։ Ուրա։ Հեսա։ Անտիկ, վсё, գնացինք։ Երեխեք, ես ու Աննայի օպերատորը Աննային պրանկ ենք անելու։ Աննան չգիտի, որ էսի շատ կծու է, ուտելու է ու բոցավառվի։ Ոչ մեկին չասեք։ Ինչ եղավ, եկեք նկարենք։ Ինչ եք անում, ինչ եք անում, շուտ եկեք նկարենք։ Գնացինք։ Հաջորդը էս եմ փորձում։ Squid Game-ը վրան գրած։ Չգիտեմ, այս մարդուկը ինչի ա նկարած, բերանից կրակ ա դուրս գալիս։ Մեգա կծու կալմար։ Սա քաղցր էր, չէ՞, կծու բան չկար։ Ես մենակ Որտեւ ես մենակ կծուի դեպքում կարելի էր, կծու չես բերել, Չէ, չէ՞։ չէ, ես կծու չեմ բերել։ Հա, ես կծու չեմ կարող ուտեմ, կծու չեմ սիրում։ Տեսքը բայց ինչավես է։ Քաղցր է երևում շատ։ Սա տեսնեմ։ Ոնց որ մեղրով ինչ որ բան լինի։ Հա, մեղրով է։ Կախու։ Կախու է։ Չեմ նա պակասում։ Այ ոնց եմ վայելում, ինչ հաճելի տեսարան է։ Անուշ ուտես, վայ, անուշ ուտես, ես անուշ վայ։ Մեծ ջուր բերեք, փրկեք ինձ։ Նա ջրերը կտրել են։ Դուք դեռ պատասխան եք տալու։ Լավ, նախ կես, նա, խմի, խմի։ Ստացվեց։ Իսկ հիմա պատրաստում ենք ու փորձում ենք կորեական արիշտան, հայերեն ասած, լապշա։ Լապշան ենք փորձում։ Կորեական լապշա։ Իրան անհրաժեշտ է եփել 3-ից 4 րոպե, հեսա արագ իրա հետ կպատրաստենք։ Սոուսը հանենք միջից։ Եռացրած ջուր եմ լցնում։ Սա արդեն փափկեց։ Լապշան արդեն պատրաստ է։ Ավելացնում եմ սոուսը։ Հուսով եմ այս սոուսը էլի տենց կծվա-կծու չի։ Անուշ հոտ եկավ այս սոուսից։ Ոայ, երեխեք, չեք պատկերացնում ինչ ուրախ պահ է իմ համար, որ ես հենց Կորեայից բերված լապշա եմ ուտում, որովհետև շատ-շատ եմ տեսել, որ դորամաների մեջ ուտում են, ես դորամայի սիրահար եմ ու շատ հավես է, հիշեցի իրական գեղեցկության մեջ, որ իրանք անդադ ուտում էին։ Խառնենք ու համը փորձենք։ Օպ, պիրինգ։ Կծու։ Այսօր իմ վերջը դուք ուզում եք տալ։ Կծու այսօր վառվելու օր է։ Շատ համով կծու է, բայց Լապշան ընտիր է։ Ովքեր որ կծու չեն սիրում, իրանց համար դժվար կլինի էս ուտելը, բայց եթե կծու սիրում եք, լապշան շատ համով էր այս սոուսով, ընտիր էր, շատ համով էր։ Ֆստուշկա այնտեղ ոնց որ շատ են ուտում, հիմա ուտում ենք ելակով ֆստուշկա, տեսնենք էս ինչ համ ունի։ Տուփը շատ cute է։ Ախ, վերջապես անուշ հոտ։ Ահ, անուշ ելակի հոտ։ Համ սիրուն է, նայեք։ Շատ համով է։ Թթվաշություն ունի վրան, քաղցրաթթու, մեջն էլ ֆստուշկեն է, ֆստուշկի համը դաժե չի գալիս։ Ճիշտ է, համով է, չեմ ուզում ձեզ տամ։ Բա մի հատ, մի հատ ավել չվերցնենք, մի հատ։ Հա, Համով յոգուրտ է։ յոգուրտի համ ունի, ճիշտ է, ասոր ելակի յոգուրտ ուտես, մեջն է ֆստուշկա։ Արև խլի ձեռից։ Խոս, խոչկոս։ Անից էլի կուտեի, ինչքան լիներ։ 10-ից 10։ Սա քաղցր կարտոֆիլի չիպս է։ Էլի շատ cute է երևում, դեմքի դիմակների տուփերից լինի։ Տեսքը հետաքրքիր է։ Վայ, ոնց որ պեչենիներ լինի ավելի շատ։ Էլի շան ուտելիքի պեչենիներ։ Ատամս։ Շատ տարօրինակ համեր է գալիս։ Իսկ կարող է շան կերի բաժնից ես բերել։ Համով է, բայց Աննա։ Ես չհավանեցի։ Հին ժամանակները շաքարաքլորը, որ Հա, ճիշտ է։ Շաքարաքլորի համ է գալիս, բայց Շաքարավազը բովում են, այդ համն է։ Վերցրա, կարաս ուտես է շաքարաքլորը քեզ լինի։ Ոնց որ փչացած շաքարաքլոր է։ Օպերատորը սիրում է սենց բաներ, կեր, անուշ լինի, քեզ լինի։ Ուտում ենք այս փոքր քյութիկներին, մարշմելո մի հատիկ։ Շոկոլադի համով մարշմելո է։ Պինկ, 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 պյունկ, պյունկ։ Սախկերով մեզ չտվեց։ Այս լրիվ բերան փոխի համար էր։ Համով էր, կամ պատմեմ։ Այս սենց են նայում Բա օպերատորին։ երեխեքի իմ հետևորդների ջանը քարից, հա, նստած նայում են, ես ոնց եմ ուտում, դուք եմ եկերեք։ Այս կոնֆետը, նայեք, կոնֆետի վրա շաշաշած, շաշաշած աչքերա, շաշ աչքերա։ Էդի ով ուտում է աչքեր շաշանում է։ Այս ուրեմն մի բան էն չի, կամ թթու է, կամ կծու է, կամ շատ քաղցր է։ Թթու է։ Թթու։ Խաղողի համ է գալիս, բայց շատ թթու է, ասենց բերես մեջ շուլես։ Աչքեր շաշանում։ Բայց թթու սիրում եմ, իմ համար համով է։ Էլի տենց ջերկի է, կալմարա չորացրած ինչ որ ձողիկներ է։ Այս կարող է էլի կծու է։ Էլ չեմ վստահում ձեզ։ Դե, կծու չի։ Էլի ինչ որ մեկի կերած մնացուկներն է։ Տղաները շատ կհավանեն, որ ֆուտբոլ նայելուց ուտես, կամ աղջիկները, ովքեր սիրում են ֆուտբոլ նայել։ Լրիվ ֆուտբոլի զակուսկի է։ Հայաստան։ Հայաստան։ Հաջորդը անցանք սուրճերին, կա 3 տեսակի սուրճ։ Եմ որը ինչ համար, այսի գրած է Classic Coffee Mix, այսի երևի այդքան հետաքրքիր չի լինի, Classic Coffee-ը Special, հատուկ, եկեք սա փորձենք։ Վերջը մի հատ սուրճով նստացնենք այդ կերածը ու գնանք հետ տալու։ Չէ։ Սովորական սուրճ էր։ Միակ բանը, որ սովորական էր, այդ սուրճն էր։ Անկեղծ ասած, բայց իրական համերը շատ տարբեր է։ Ես էլ երևի սենց խառը մառը ուտում եմ իրար հետ, հիմա вообще խառն է, բայց իրոք տարբերվում է, իրանց քաղցրի հասկացողությունը իմ կարծիքով մի քիչ տարբեր է, քան մերը։ Անկեղծ ասած, մենակ ուտելիքները չէր տարօրինակ, իմ համար տարօրինակ էր են, որ կար ուտելիքների մեջ այ սրանք։ Սրանք այն խոնավության համար քիմիական այդ բաներն են, որ կոշիկների մեջ լինում է։ Ու ես զարմացա, ուտելիքի պաչկաների մեջ էլ կար, ինչքան խոնավ է այդ երկիրը, որ սրանք դրած է, մի խոսքով սրանք չուտեք հանկարծ, սրանք չուտեք։ Կոմենտներում նշեք սրանցից որն էր ամենահետաքրքիրը, որը կուզեիք փորձել։ Ֆոլո եղեք, բաժանորդագրվեք։ Լավ երեխա է, իսկ ես էլի կբերեմ կծու բաներ, բայց ինքը չի իմանա։